բաց են էլի շակերտները, որի շրջանակներում նաև բացատրական է տրվում։ Պարմենյան դեռևս մինչև ցեղասպանության իրականացման պրոցեսը մասնատել են երկու հատվածի։ Արմենիան, որի բնակչությունը եղել են մեր արմենական ազգի ներկայացուցիչները, մուսուլմանական և քրիստոնեական հատվածի։ Եվ այդ կրոնի միջոցով հնարավորություն տվել մեկը մյուսի դեմ պատերազմ հրահրել։ Պատերազմ հրահրել, որը նաև միջազգային հանցագործություն է։ 18 թվականին կազմավորում են արհեստականորեն Ադրբեջան կոչված, որը իրականում Ատրպատականն է։ 1918 թվականին ձևավորվեց, արհեստական ստեղծվեց, որովհետև եթե կա միջազգային նորմ, իրենց կողմից արդեն գրած ամբողջականության, հա, և ինչ է, ինքնորոշման իրավունքը, ճիշտ է։ Հիմա ինքնորոշման իրավունքը որտեղ, ում տարածքի վրա։ Ինքնորոշումը իրականացվում է որտեղ։ Մեր Արմենիայի տարածքի վրա, այսինքն ամբողջականությունը մերն է։ Մենք պետք է համաձայնություն տայինք, բացի դա, հանրաքվեն, որը պետք է իրականացվեր, որի շրջանակներում իբր ճանաչվեր Ադրբեջան գոյություն չունեցող տարածքի կարգավիճակը, ուր է հանրաքվեի տվյալները, ռեֆերենդում կոչվածի, ոչ մի բան չկա։ Հետո մենք պիտի համաձայնությունը տանք։ Այդ ոնց եղավ, Ադրբեջանը Արցախի կարգավիճակի վերաբերյալ համաձայնություն տալիս է կամ չի տալիս, որը 1991 թվականին փաստացի ինքնորոշման հիմքերով, ռեֆերենդումի, հանրաքվեի միջոցով հաստատվեց, ճիշտ է, ինչի՞ չճանաչվեց այս վիժվածքների կողմից, որովհետև այդ 4 վիժվածքներն էլ թուրքա-ջհուդական գործակալներ են։